մոլորակ, որը ունի դրախտավայր մի փոքրիկ անկյուն, որի մենք բոլորս անվանում ենք Արցախ աշխարհ։ 2021 թվական 7 փետրվարի Արցախ աշխարհում բացվեց ձմեռային մի գեղեցիկ առավոտ։ Լուսաբացում բարի է, շատ սիրելի ու հարգելի Փաշայանների ընտանիքում։ Որում բարին ու գեղեցիկ առավել ևս Այվազյանների ընտանիքում։ Այվազյանների ընտանիքը Մայր Հայաստանից ուղևորվեց դեպի Արցախ աշխարհ։ Փաշայանների օջախի դուռը բացեց իրենց դուստրը ցերկը խնդրելու համար։ Եվ այսօրվա լուսամատները շաղաղվեցին աչքալուսանքներն ու բարի մաղթանքները։ Բոլորի դեմքին ժպիտը թևածեց, սրտի խորքում ուրախությունը թխավորվեց։ Ու բոլորը եկան հասան այս գեղեցիկ լուսավոր ընդարձակ սրահ, որտեղ մենք բոլորս ներկա ենք լինելով Անգելինա եւ Արաքելի Հարսանյանց հանդեսի քեֆն ու ուրախությանը։ Այո, գիտեմ, բոլորդ ունեք բարձր տրամադրություն, բայց ես վստահ լինելու ձեր բարձր տրամադրության համար կխնդրեի ձեր ժպիտները շռայլվի ծափողջուներով։ Մի հատ ծափարենք եւ ժպտանք։ Հարգելի իմ շատ սիրելի բարեկամներ, ես ուզում եմ մեր գեղեցիկ սրահ հրավիրել ու թող մեզ միանա մի փոքրիկ ճկնախայոյի ժպտերես հումորից մոտիկ, ով կլինի այս գեղեցիկ միջոցառման գեղեցիկ բարերի առաջնորդը, ծափողջուները շռայլում են եւ դիմավորում են հարսնակույր Անահիտին։ Խնդրեմ Անահիտ, պատասեք ձեր պատմավոր տեղը, խնդրեմ նստեք։ Ինձ մնում է Անահիտից հետո հիշեցնել բոլոր բարեկամներին, թե Փաշայանների, թե Այվազյաններին ասել. այո, երկու սիրահար սրտերն այսօր իրար միանում, երջանկությունից նրանց աչքերն են փայլում, իսկ ինձ ու ձեզ համոզվելու համար ես պիտի խնդրեմ ձեզ, ոտնկայս, կանգնում ենք ոտքի բոլորը, ծափողջուները շռայլում ենք, քանզի մեզ են միանում, ընդունական միջոցառման ամենագեղեցիկ հանձնական զույգը, հարսնում հեսան, Անգելինա եւ Արաքել, ծափեր, մինչեւ վերջ, թող միանան մեզ։ Բրավո, շնորհակալ եմ։ Անգելինա եւ Արաքել, մենք բոլորս պատրաստ ենք այսօրը ձեզ հետ միասին ուրախանալու, բարի մաղթելու, ամենալավն ու բարին ձեզ ցանկանալու։ Եվ այս օրը վերածել հեքիաթային մի աշխարհի։ Ասեմ ավելին, այսօր սիրո մոլորակում ավելանում է մի գեղեցիկ երջանիկ ընտանիք։ Իսկ այս գեղեցիկ երջանիկ ընտանիքի այս գեղեցիկ միջոցառումը պիտի սկսենք հենց ձեր իսկ գեղեցիկ բարով, որը շաղաղված է սիրո ալիքներով։ Բարում են ընտանեկան առաջին սիրո տանկով, Արաքել եւ Անգելինա։ Մենք էլ կվայելենք, ծափարենք։ Հարգելի բարեկամներ, այսօր Փաշայանների ընտանիքը իր հարազատների, բարեկամների, ընկերների, հարևանների բոլորի առջև սուպրա սեղան է բացել։ Սուպրա սեղան է բացել միևնույն ժամանակ Այվազյանների ընտանիքը։ Եվ ինչպես հարկն է, ուզում եմ առաջին վարքյանից մենք բոլորս միասին բաժակ բարձրացնենք այս պահի համար, այս գեղեցիկ վարքյանի համար։ Բաժակ բարձրացնենք բարեկամներով, ժպտանք ու մեկը մյուսին ասենք. «Էս է որ կա իմ բարեկամ թասդ բեր, էս էլ կանցնի հանց երազում, իմ բարեկամ թասդ բեր, կյանքն է ոսում տիեզերքում զնգալեն, մեկն ապրում է, մեկը սպասում, բայց Իրանի այն մարդկանց, ովքեր շտապեցին Փաշայանների եւ Այվազյանների օջախի դուռը բացել, շպտալ, բաժակ զարկել ու ասել. բարով տեսանք մենք իրար,
Բարետեսություն լինի բոլորիս համար։ Շնորհակալություն։ Հիմա հարգելի մշտացիների բարեկամներ, առաջարկում եմ Անդրանիկ բաժակը բարձրացնենք այս տոնական միջոցառման մեր գեղեցիկ զույգի համար, Անգելինա և Առաքել։ Մենք այս պահին ձեզ համար ենք բաժակ բարձրացնում, ձեր սիրո համար։ Այս գեղեցիկ սուրբ կենացը ուզում եմ սկսել արցախյան բարբառով։ Դեմ չես, չէ Առաքել։ Դու քզետ է, ինքի յուրը, ինքը ինքնար, դու էր դու։ Ու գիտար թա այս տարի ինչ պիտի կյացել կլխեն։ Արա բաստի պենքնի, ստի կրալ պենքնի, ու գիտար թա սերը ստի կաղցր, բայց գժել պենքնի։ Սեր ընդամենը 3 տար, որ գալիս է չկարտեզագրված ճանապարհով, ինչպես անձրևն ու զիանալոցքը։ Առաքել և Անգելինա, այդպիսի մինչ կարտեզագրված ճանապարհին դուք հանդիպեցիք իրար, մի խաչմերուկում, որը կոչվում է սիրո խաչմերուկ։ Ու այդ օրվանից ի վեր ձեր կյանքում բացվեց մի նոր առավոտ, մի նոր աշխարհույս, մի նոր փարոս, ու հասկացաք, որ դուք այս կյանքում ստեղծված եք մեկը մյուսի համար։ Ու ձեր ծնողների նվիրական երազանքով, Աստծո օրհնությամբ որոշեցիք ձեր կյանքի ամենավճռորոշ քայլը կատարել այս գեղեցիկ օրով։ Այո, չնայած դրսում ձմեռ է, բայց դուք ձեր սիրով բոլորիս համար գարնան շունչ եք արտացոլում։ Անգելինա և Առաքել, մենք բոլորս ձեր սիրո համար ենք բաժակ բարձրացնում, ձեր անմար սիրո համար, ու ցանկանում ենք, որ դուք լինեք երջանիկ ու առողջ, որ դուք խորտակվեք հաջողության ու երջանկության օվկիանոսում։ Ծափարում ենք Անգելինան և Առաքելին։ Բոլորները ցանկանում են ձեզ հետ բաժակ զարկել, բոլորները ցանկանում են ձեր սիրո ժպիտը մոտիկից տեսնել։ Այդ իսկ առիթով մենք հնարավորություն ենք ընձեռնում բոլորին ձեզ հետ բաժակ զարկել։
Հարգելի բարեկամներ, Փաշայաններին, Այվազյաններին բարի կամեցող ընկերներ, քույր եղբայրներ։ Ես ուզում եմ, որ բոլորս մի քանի րոպեով ընդհատվենք մեր այսօրվա տոնական գեղեցիկ գույներից եւ հիշենք ու մեծարենք այն տղաներին, ովքեր այսօր մեզ չեն կարող բարևել երկրային կյանքում, որոնք են լինելու մեր վաղվա Հայաստանի սահմանները, անոնք, որ պիտի գծեն հայ զինվորի այրույթությամբ եւ հայրենասիրությամբ, Գարեգին նժդել, սա գաղափար է, որի շուրջամախանվել են մեր ծնողները, քույր եղբայրները 90-ական թվականներին եւ իրենց դաշնակից են ընտրել զենքն ու զինամթերքը, պահեն ու պաշտպանեն հողն այս հայրենի Արցախ աշխարհում ու կտակել են մեզ ազատ ու անկախ Արցախ աշխարհ, որում մենք ապրենք, արարենք, շենացնենք այս սուրբ հողում։ Այո, հարգելի բարեկամներ, Այվազյաններին բարին կամեցող հարազատներ, Փաշայաներին բարին կամեցող բարեկամներ, 90-ական թվականներին շատ սիրված ու հարգված երջանկայիշատակ Ռոմա օրեղբայրը, ով հանդիսանում էր մեր այսօրվա մեր հարսի օրեղբայրը, նա չհասցրեց ընտանիք կազմել, բայց իր կյանքը զոհավայրեց մեզ բոլորիս համար, որ մենք ապրենք։ Ապրում ենք մեզ համար, ազատ ու անկախ Արցախ աշխարհում։ Աստծո մի առավոտը մենք մյուսին բարևում ենք ժպիտով։ 16 թվականին Արցախի երեկնակապանում սևամբեր կուտակվեցին։ Խրամատում կանգնած է հայ զինվորը, հայքի սերունդը, ով պահեց ու պաշտպանեց սուրբ հողը հայրենին, բայց արի ու տես, հայ ժողովրդի պատմության էջերը թերթելով, կարծես թե պատմությունը կրկնվում է։ 20 թվականի սեպտեմբերի 27-ը Արցախի երկնակամարում լուսաբացը բացվեց արկերի պայթունով։ Հակառակորդը հարձակվել է ամբողջ երկայնքով պաշտպանության գծով։ Երիտասարդներ ահել ջահել ոտքի ելան պաշտպանելու հողն հայրենին։ Այն հողը, որ իրենց են կտակել իրենց ծնողները, հարազատները։ Այո, անկախ ամեն ինչից մեր հայ զինվորը կատարել է իր պարտքը։ Անկախ ամեն ինչից, թե վերադասը ինչ էր փորձել իրականացնել, զինվորը ամեն ինչ մի կողմ է դրել, կյանքի գնով պահել ու պաշտպանել Արցախ աշխարհի մի փոքրիկ գողտրիկ անկյուն։ Իսկ մենք բոլորս պարտավորված ենք պահել, ապրել այս հողում, որ մեզ են կտակել մեր այն տղաները, ովքեր այսօր մեզ հետ չեն։ Չկա մի ընտանիք, չկա մի գերդաստան, որ չունենա սպի արցախյան պատերազմից 90-ական թվականներից։ Իսկ 20 թվականին, այո, սպիները շատացան, պիտի պահենք այս հողն հայրենի։ Եթե կորցնենք Արցախը, կթերթենք հայոց պատմության վերջին էջը, մոնտ է, սա գաղափար է, որ այս գաղափարում մենք բոլորս պիտի ապրենք։ Այսօր, Փաշայանների օջախում, Այվազյանների օջախում ուրախություն է, ուրախության սեղանին է դրված գինի։ Իսկ գիտեք ինչ գինի, որ մեզ է հասնում այն հողերից, որը շաղաղված է մեր զոհված տղաների արյունով։ Իսկ արյունը երբեք ջուր չի տարվում։ Կխնդրեմ բոլորիդ, մեկ րոպե, ոտնկած լրությամբ հարգենք մեր բոլոր զոհված ազատամարտիկների հիշատակը։ Շնորհակալ եմ։ Երբ գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմամ, աղոթքի ձայնն է քո իմ մտքում, ամեն մի փամփուշտից ինձ փրկում, լուր ես հավատով սպասում, որ գա, թե կորոնքնեմ ես, տեխնիմ եղբայրը, կբերի խաղաղ երկինք ես մամ,
Հերոս տղերքը մեր Ելան բարձունք տիվեր Զոհվել չկա տղեր Գրվի ժամի Սա հայրենիքն է մեր Սուրբ հող ու հորով է Պիտի ծնկի կա թշնամի Հիմա արգելներս առաջացնելով Անգելինայի Առաքելի Հարսանյան ցանդեսյաց քեֆն ու ուրախության նախատեսված առաջին նոմինացիան ես բարձրաձայնում եմ, որպես մենք բոլորս էլ ճանաչենք այս տոնական միջոցառման ամենահաջողակին։ Գիտեք ով է ամենահաջողակը։ Նա, ով այս պահին իր առջև տեսնում է բաժակ, որի վրա գրված է ես հաջողակ եմ։ Ուշադրություն դարձրեք ձեր բաժակների ժողովուրդ ջան։ Մենք ծափարում ենք հաջողակին։ Հիմա տեսնենք ով է հանդիսանում մեր երիտասարդը, բարի օր, ով է հանդիսանում եւ ձեր անունը։ Արատանուս ես Անգելայի ընկերուհու ամուսինն եմ։ Ամուսին, հա։ Այո։ Ողջունել եք, ծափարում ենք Արարատին, շատ բարի։ Հիմա Արարատ, դուք արդեն ամուսնացած եք, քաղցր կյանք, գեղեցիկ վայրկյաններ, միաժամանակ, քանի որ ձեր միասնության հիմքում ընկած է սերը, ինչպես Անգելինա եւ Առաքելի միասնության հիմքում ընկած է սերը։ Ինչ եք ցանկանում դուք ձեր ընտերյալի ընկերուհուն այս գեղեցիկ առիթով։ Ցանկանում եմ ամենից լավը իրանց երջանկություն, առողջություն ու ամենից կարևորը խաղաղ երկնքում, որպեսզի կարողանա իրանց միասնական կյանքը վայելել։ Բրավո, ծափարում ենք Արարատին, Արարատյանի նստեք, հա, Արարատյանի նստեք, այդ բաժակը խոսում է նրա մասին, որ դուք հաջողակ եք, բաժակը մերն է, բայց միևնույն ժամանակ որպես հաջողակ դուք պիտի ստանաք փոքրիկ սիմվոլիկ նվեր, նվերը ամեն անգամ օգտագործելով դուք հիշելու եք առաջին հերթին այսօրվա մեր նորամսակ զույգին, Անգելինան եւ Առաքելին, հիշելու եք այստեղ հավաքված բոլոր մարդկանց բարի դեմքերը։ Թող ձեր բարեկամներն ու հարազատները ծափարեն, մենք էլ նվերը հանձնենք ձեզ։ Երկուսն էլ նվեր ան, եւ Արարատի եւ իր տիկնոջը։ Մեհա ծափարեն ժողովուրդ ջան։ Շնորհակալություն ենք հայտնում Անգելինային եւ Առաքելից նման անակնկալ պատրաստելու համար։ Շատ բարի, մենք անցնում ենք առաջ, իմ շատ սիրելի բարեկամներ, Փաշայանների եւ Այվազյանների բարի կամեցող ընկերներ, հարազատներ, առաջարկում եմ բոլորս միասին բաժակ բարձրացնենք այս գեղեցիկ օրվան երազած մարդկանց համար եւ նախքան բաժակ բարձրացնել եւ իրենց համար գեղեցիկ խոսքեր աշխարհուսանքներ շռայլելը ես ուզում եմ իրենք մոտենալ ինձ, ուզում եմ ծափարենք Աղաս եւ Արմինե Այվազյաններին թող միանան մեզ։ Արմինե եւ Աղաս Այվազյանները միանում են արդեն մեզ եւ բնականաբար ստեղծում են ծափերը թողում են։ Եվ ուզում եմ մեզ միանալ մեր շատ սիրելի ու հարգելի Անգելինայի շատ հարազատ մարդիկ, իր համար շատ սիրելի ազնվորություններն են մարդիկ, որպես ծնող են ներկայացել այստեղ ուզում եմ ծափարենք մեր շատ սիրելի ու հարգելի Ռաֆայել եւ Արփինե ամուսիններին, խնդրեմ միացեք մեզ, տեսեք այս գեղեցիկ սրահի կենտրոնում կանգնած են մարդիկ, ովքեր ուրախ են ու երջանիկ են ձեզ տեսնելու այս գեղեցիկ կարգավիճակում, բայց միևնույն ժամանակ ամեն ինչ գեղեցիկ կլինի, եթե դուք էլ միանաք մեզ, ուզում եմ դուք էլ միանաք մեզ, Անգելինա եւ Առաքել, միացեք մեզ, խնդրեմ, այո, եւս մեկ անգամ միանում եք մեզ, ծափեր, թող չդադարեն, թող միանան կենտրոնում կանգնեն երկու ծնողների անանքում կանգնեն։ Մենք բոլորս գիտենք, որ հարգելի պատճառով այս գեղեցիկ տոնական միջոցառմանը ներկա չեն կոշած սիրելի հարգելի հեսաբանական ծնողները Ռազմիկը եւ Իրինա գտնում են Ռուսաստանի Դաշնությունում առավոտ լույսով զանգարել եւ շնորհավորել են այս գեղեցիկ առիթով։ Բայց միևնույն ժամանակ գիտենք, որ այս պահին կողքին կանգնած են մարդիկ, ովքեր ամեն քայլափոխի քո ամեն գեղեցիկ քովարկյանները քո հետ կիսել են, ուրախացել են որպես ծնող, հարազատ մարդիկ։ Կարծում եմ ես ճիշտ եմ։ Ուզում եմ ծափարենք մենք բոլորս շատ սիրելի ու հարգելի Ռաֆայելին եւ Արփինեին Եվ ուզում եմ հարգելի Ռաֆայել եւ Արփինե, գիտեմ, ես ուզում եմ նախ այս բան շնորհակալություն հայտնել ձեզ հարգաժան Աղասի եւ Արմինեի անունից նման գեղեցկուհի, հայուհի, ճիշտ դաստիարակելու համար։ Միած ծափարենք եւս մեկ անգամ Ռաֆայելին եւ Արփինեին շնորհակալ ենք եւ ուզում եմ Ռաֆայելի եւ Արփինեի անունից շնորհակալություն հայտնել, այո, հենց ձեզ Աղաս եւ Արմինե նման
հայորդի դաստիարակելու համար։ Ճիշտ հայեցի։ Մենք ծափարում ենք հարգարժան բեսայցնողներին, այո, այսօր դուք երջանիկ եք եւ ուրախ եք։ Համոզված եմ դուք ունեք ձեր սրտի խորհուրդը ասելու այս գեղեցիկ առիթով։ Ունեք ասելու միևնույն ժամանակ թե Ռաֆայելը, թե Աղասը, թե Արմինեն, թե Արփինեն։ Բայց այսօր թույլ տվեք ձեր փոխարեն ես արտահայտվեմ։ Այո, ուզում եմ եւ դուք մի բան հետադարձ հայտ նետեք հիշեք ինչքան գեղեցիկ վարքյաններ ու րոպեներ եք դուք վայելել ձեր զավակների հետ միասին։ Հիշեք, երբ կատարեցին իրենց առաջին քայլերը, արտաբերեցին առաջին բառերը, ինչքան գեղեցիկ էին այդ օրերը։ Այո, ուրախության ալիքներ, առաջին քայլ մեկ ալիք, բառեր երկու ալիք։ Ալիքները ժամանակի ընթացքում վերածվեցին բնականաբար եւ ալիք ուժեղանում է վերածվում է փոթորկի։ Իսկ սա այն փոթորիկն է, որ շղաղված է հաջողության ու երջանկության գեղեցիկ վարքյաններով։ Եվ այսօր այս փոթորիկը եկավ ասավ Արցախ աշխարհ 2021 թվական 7 փետրվարի։ Ու ամեն մի ծնողի նվիրական երազանքն է իրենց զավակներին տեսնել ուրախ, երջանիկ, ժպտերես եւ ինչու՞ չէ նաեւ ամենակարևոր պատվավոր դերում։ Հարս ու փեսա։ Հա ձեր երջանկությունը, ձեր գեղեցիկ վարքյանները հասունացել են հարգելի ծնողներ։ Այո, ծնողներ եմ ասում, որովհետեւ մեր հարգարժան Ռաֆայելը եւ Արփինեն որպես ծնող են իրենց շատ սիրո հարգելի Անգելինայի կողքին կանգնած առաջինից վարքյանից դուք հարգելի ու շատ սիրելի Աղասի եւ Արմինեն երջանիկ ու ուրախ ծնողներ։ Այո, դուք երազել եք այս գեղեցիկ վարքյանին։ Կգա այն օրը մենք երբ տեսնենք Առաքելի կողքին այն հայրում։ Տեսակ, հավանեցիք ու եկաք հասակ Արցախ աշխարհ։ Այո, եւ այսօրվանից ի վեր ձեր օջախում կբացվի մի գեղեցիկ լույս, ջերմություն, ուրախություն, այդ ջերմությունը ու ուրախությունը համոզված եղեք, տեսել է մեր շատ սիրելի հարգելի Անգելինան, հարգարժան Ռաֆայելի եւ Արփինեի փոխադարձ ականքին։ Ընդօրինակել է, թե ինչպես են իրար հետ վերաբերվում Ռաֆայելն ու Արփինեն, ու տեսել է ու այդ նույն լույսով, նույն ջերմությամբ ոտք է դնելու ձեր օջախ։ Եվ հարգարժան Ռաֆայել, մի մտահոգվեք։ Այն գալունները, երբ մենք ցանկանում ենք գալ ու չգնան, մեր հարգարժան Անգելինայի կյանքում դա կլինի, գալու են ու չեն գնալու, որովհետև Անգելինայի կողքին այսօրվանից հետո կանգնած է լինելու մի երիտասարդ ազնվորություն Առաքել անունով։ Ամեն ինչ կանի, որ միշտ ժպտա այսօրվա պես։ Մի հատ ծափարենք ժողովուրդ ջան, ծափարում ենք։ Եվ ուզում եմ մեր հարգարժան Արմինեին այս գեղեցիկ ժպիտով, այն արդյունքները, որ այս բանում հոսում են ձեր աչքի, դա երջանկության արդյունքներն են, ընդամենը երկու քայլ։ Ու դուք արդեն զգալու եք այդ ջերմությունը։ Քայլ, որ տանում է դեպի ձեր հարսի մոտ, քայլ, որ տանում է այն պահը, որ դուք պիտի իրականացնեք մատանի գեղեցիկ նվերը, պիտի դուք հանձնեք։ Մի հատ ծափարենք, հա, դուք այդ նվերը հանձնեք, խնդրեմ, հանձնեք նվերները։ Այո, մեր փոքրիկ շատ սիրո հարգին Արփինեն անմահացնում է, հա։ Մենք ծափարում ենք, մենք արդեն ուղիղ եթերում ենք, վայելում են այս գեղեցիկ պահերը արդեն Մայր Հայաստանից։ Շնորհավորեք։ Դե Առաքելին է շնորհավորեք։ Այ այդպես, շատ բարի։ Ահա չկորցրեց, Արփինեն նույնպես շնորհավորեց։ Եվս մեկ նվեր ունի մեր շատ սիրո հարգելի Առաքելի ծնողները, ծափարում ենք Աղասին եւ Արմինեին, դուրս ծափողությունները Արմինեին, որպես երկրորդ նվերը հանձնի։ Թանկարժեք նվերները, թանկարժեք Արսին։ Արսին է հանձնում այս պահին։ Տղայի բաժինենք ունենք, կհանձնեն։ Լավ, ծափարում ենք ինչպես ցանկանում մեր հարգելի նվերը ախր հանձնում են թանկարժեք Արսին, նվերն են հանձնում։ Հիմա որ պահը գա, մենք էլ կբարձրացնենք մեր հարգարժան Փեսայի պատվին, էլ ավելի գեղեցիկ գունավոր խոսքեր կշարալենք։ Բրավո։ Ամեն ինչ սազական է, ամեն ինչ գեղեցիկ է, շնորհակալություն նվերների համար։ Հարգելի Ռաֆայել եւ Արփինեն, դուք եք սպասել այս գեղեցիկ օրվան։ Պահել, փայփայել եք, մեծացրել եք, ու ամեն վարկյան, աստծո ամեն մի գիշեր, ամեն մի լուսաբաց, համոզված եմ այս խոսքերը ձեր մտքում միշտ պտտվում էր։ Կլինի այն երիտասարդ, որ մենք մեծ սիրով, մեծ սրտով ձեր կհանձնենք Անգելինային այդ երիտասարդին։ Ինչպես տեսնում եմ, եթե մենք այստեղ հավաքված ենք, կա Աստծո օրհնություն, կա ձեր համաձայնություն։ Եվ դուք երջանիկ եք եւ ուրախ եք, որ նման գեղեցիկ եք դաստիարակել։
որ ձեր հարգանքն ու պատիվը թե իր շրջապատում, թե ձեր շրջապատում պահելը ամենաբարձր աստիճանը։ Գիտեմ, ունեք նվեր պատրաստած ձեր շատ սիրելի հարգելի թանկարժեք փեսայի համար, որ չնեղանա մեր շատ սիրելի հարգելի աղասի հայրիկը, հաստորեն մենք ունենք ավելի պատվավոր ազնվորություն, որ պիտի նվերը բրամանա տատիկին են ծաբարում։ Ցանկանում եմ խաղաղություն, երջանկություն, բախտավորություն, բեն աստղերամից, երեխեքը լավն են, իրանց մեծերով, առած մեծի ոչ մի բան չի լինում, ես ցանկանում եմ, որ իրան պատրոնը, իրան սկեսուրը, իրան նշնացի հետ, բոլորի հետ, մեզ հետ, մեր բարեկամներով, խաղաղություն, երջանկություն, առողջություն, բոլորի, մորաքուրներով, իմ տեքոր բարեկամներով, փաշայաններով, բոլորի, Անգելինային ինքերների, ինչ ասեմ, բոլորին, հիստեղ ինչքան կան, ես մեր բարեկամներն, մեր բոլոր բարեկամներին, իմ քորոջս են, էդիկին, հասմիկին, մին առողջություն, որ ինքը կինա ապերացան, անը առողջ, փառողջ կա իրան ընտային։ Ես դային շատ շնորհակալ բոլորից, որ եկալ է մեր ուրախություն կեսնա, բոլորից է շնորհակալ։ Իմ մեծ աղբորս տղան աստեղ, կուչր աղբորս տղան աստեղ, բոլորին, ես բոլորին սիրում եմ, հարգում եմ ընդունում։ Շատ շնորհակալ եմ բոլորին։ Լոխը սեցել է, բաժին ստուղամ, երկու պենին ես ասել։ Մենք ունենք ուղիղ կապ, հաստատած, մեր շատ սիրելի հարգելի Անգելինայի ծնողների հետ միասին, հիմա արդեն մենք ինքը ուղիղ եթերում ենք, լսում ենք իր բարի մարդակները, խնդրեմ հարգելիս, մենք լսում ենք ձեզ։ Առաջ Ծավարենք, հիմա մենք մոտեցում ենք լսենք։ Մենք ծավարենք Ռազմիկին ևս մեկ անգամ։ Շատ բարի, մենք անցնում ենք առաջ, եթե ունենք ուրախ նոտա, ես առաջարկում եմ մենք բոլորս միասին առաջ անցնենք այս գեղեցիկ նոտայով հարգելի Առաքել եւ Անգելինա։ Ուզում եմ մեզ բաժակ բարձրացնենք ձեր հարստության համար, աշկալոսան տանք ձեր հարստությանը, իսկ ովքեր են ձեր հարստությունը, դա ձեր քույր եղբայրներն են։ Այո, ուզում եմ ծափարենք մեր շատ սիրելի հարգելի Անգելինայի քույր Դիանային, ով գտնում է Ռուսաստանի Դաշնությունում, միած ծափարում ենք Դիանային, հարազատ քույրիկին, ուզում եմ ծափարենք հարսնալ քույր Անահիտին, ծափարում ենք եղբայրներին Ռոմային և Ռուդոլֆին, հարգելի Անգելինա, այսօր դուք կազմում եք ընտանիք ձեր շատ սիրելի ու հարգելի ընտրյալ հետ միասին, Առաքելի։ Եվ ես չեմ ուզում տարանջատել ձեր քույր եղբայրները Առաքելի քույր եղբայրներից և ուզում եմ աշկալոսանք տանք Արփինե քույրիկին, ծափարում ենք Արփինեին, ով ներկա է այստեղ, ուզում եմ աշկալոսանք տանք մեր շատ սիրելի հարգելի Առաքելի հարազատ եղբայր Գևորգին, ով գտնվում է Մայր Հայաստանում, ու իրավիճակն է այսպես թելադրել, որ Գևորգը այս բանի ներկա չլինի, ասեմ ավելին Գևորգը իր բոլոր բարեկամներով, մեծ շքախմբով, հարսանեկան շքախմբով, կդիմավորի ձեր բոլոր բարեկամներին, փաշայանների բոլոր բարեկամներին,
հենց իրենց օջախում կլինի նման գեղեցիկ վարքյաններ, սոպրան սեղան է բացվելու, համոզված եմ հենց որ հասնեն այնտեղ, էլ ավելի գեղեցիկ, էլ ավելի գունավոր են դիմավորելու հարսնացուին Արցախից։ Եկեք ծավալենք քուրիկներին եւ եղբայրներին, ուզում եմ իմ մոտ հրավեր Անահիտին, որտեղ է Անահիտը։ Անգելինան եւ Արաքելով ունեն նույնպես հորաքրոջ, մորաքրոջ քերիների զավակներ։ Հանազատ քուրի եղբայրների հետ միասին բաժակ բարձրացնենք այլմնակցական կապ ունեցող բոլոր քուրի եղբայրների համար։ Քուրի եղբայրներ, ձեզ համար։ Եղեք առողջ ու երջանիկ ու ժպտերես։ Հիմա մենք ուզում ենք լսել ձեզ, չնայած դուք այս պահին միացակ մեզ, մինչ ձեր միանալը մենք ձեզ համար ենք բոլորին առաջարկել բաժակ բարձրացնել, ձեր աչքը լույս լինի, հարգելի քույրիկներ, երջանիկ քույրիկներ։ Հիմա ուզում ենք լսել ձեր բարի մաղթանքները։ Սկսենք հարսնակույրից, քանի որ ինքը պատմավոր դերում է հարսնակույրը, խնդրեմ, մոտեցեք կենտրոն, մի քիչ։ Ինչ եք ցանկանում դուք Անգելինան եւ Արաքելին։ Ցանկանում եմ երջանկություն։ Մեր օպերատորին։ Ցանկանում եմ, որ երջանիկ լինեն մեր նորապսակները, միշտ շփիտ լինի նրանց դեմքին, երջանիկ ապրեն։ Թուտուղը տարից վերում չի ինքում, քաշերը դեպի կամելատատիկը։ Հիմա լսում ենք Արփինեին, ինչ եք ցանկանում։ Գիտեմ, սիրում եք ու հարգում եք Արաքելին, ավելի շատ արդեն կսիրեք ու հարգեք, քանի որ վաղվանից ձեր օջախում մի գեղեցիկ լույս կլինի, ում անունն է Անգելինա, հրեշտակ, չէ՞։ Հիմա լսում ենք հրեշտակին ինչ է զողում Անգելինային եւ ձեր եղբոր Արաքելին։ Քածերս ձեզ երջանկություն, առողջություն, անսահման սեր, ամենալավ բաները։ Ծավալում ենք, ուզում կա, շատ բարի, թողնին մի ժպտերես մեր քուր եղբայրները, ձեզ համար, եղեք առողջ ու երջանիկ, բաժակները սրտերից վեր բարձրացրեք, զրնգացրեք ու ասեք, աչքները լույս, քուր եղբայրներ։ Много людей хороших на земле так много, друзей надежных и достойных много, и рядом с ними быть всегда я рад. Душе моей, конечно, всех дороже, на маму оба сильно мы похожи, и да он родной, любимый брат. Вместе обо всем мечтали, и верили, что нет для нас преград. Тают минуты жизни, как снежинки тают, и наше село мы слагаем. В любых моментах всегда брат плюс брат. Лучший из лучших по солнцу. Один
ենք առաջ եւ առաջարկում եմ աչքալուսան տանք Անգելինա եւ Արաքելի տատիկ ու պապիկների։ Հարգելի Անգելինա, ազգեղեցիկ տոնական միջոցառմանը ներկային քո հայրական կողմից տատիկը։ Ուզում եմ ծափանենք Ռամելա տատիկին։ Հարգելի պատճառով, հարգելի Անգելինա, ներկա չի այստեղ մայրական կողմից Նատաշա տատիկի ծափարեն գտնում է Ռուսաստանի Դաշնությունում։ Հարգաժան Ռաքել, ես ուզում եմ աչքալուսան տանք քո մայրական կողմից Սահակ պապիկին եւ Ռիտա տատիկին, ովքեր գտնում են Հայաստանի Հանրապետությունում, ազգեղեցիկ առիթով անչափ ուրախ են, հարգելի Անգելինա եւ Արաքել։ Այո, ցավոք սրտի ազգեղեցիկ ուրախությունը ձեզ հետ չեն վայելում։ Անգելինայի հայրական կողմից Ռուդոլֆ պապիկը, մայրական կողմից Կոլյա պապիկը, հարգաժան Արաքելի հայրական կողմից Արծրուն պապիկը եւ Ագատ տատիկը, Աստված ուսավորի նրանց կենթանի հոգին, նրանց չապրած կյանքը, ապրեն իրենց զավակներն ու թորները։ Հարգելի Ռամելա տատիկ, տատիկներից ներկայացուցիչը դուք եք այստեղ ներկա։ Դուք հայացք եք նետում Անգելինային եւ ձեր մտքում մեկ առ մեկ քայլում են այն խոսքերը, այո, այս խոսքերը, այս երբ անցան տարիները ու մեծացան իմ թորները, կարծես թե 3 դիներ, որ ես Անգելինայի ձեռքից բռնած մանկապարտեզ էի ուղեկցում, իսկ այսօր արի ուտես, հարս է Անգելինաս, սա ուրախությունը, սա երջանկությունը, տատիկ ու պապիկների համար են բոլորս միասին բաժակ բարձրացնում ու բոլոր այն տատիկներին ու պապիկներին, ովքեր ողջ առողջ են, նրանց երկար տարիների կյանք, իսկ ովքեր մեզ հետ չեն, Աստված ուսավորի նրանց կենթանի հոգին։ Ձեզ համար, տատիկներ ու պապիկներ, շնորհակալություն։ Hayat salmata, cana çevirler, başlar
Ծափարում ենք Այվազյանների ընտանիքի բրավո, գեղեցիկ բարի համար։
կանգնում են հարազատները, քուր եղբայրները, ընկերները, ու գոնե առաջկա 3 տարի օգնում են նորաստեղծ ընտանիքին, որպեսզի իրենք կարողանան իրենց գեղեցիկ կյանքը ավելի գեղեցիկ վայելել։ Ասելիքս այն է, որ ամեն մեկս մեր հերթին օգնում ենք նորապսակ զույգին, ճիշտ է։ Հիմա Անգելինա եւ Արաքել, բոլորն ձեզ հարգում ու սիրում են, ճիշտ է։ Ուզում եմ դուք էլ իմանաք, բոլորն են պատրաստ են ձեզ համար։ Ամեն ինչ անեն միայն թե լինենք ուրախ ու երջանիկ։ Իսկ ունենք առանձնահատուկ 4 հոգի, ովքեր առանձնահատուկ են պատրաստված ձեզ համար։ Իսկ ովքեր են, չգիտենք։ Հիմա որպեսզի իմանանք ովքեր են, պիտի խնդրեմ ձեզ ուշադրություն դարձնեք ձեր սպասքին։ Բարձրացնում եք ձեր առջև դրված ափսերները։ Եթե տեսնում եք ափսերի տակ թուղթ ամրացված, բացեք։ Հա, ես պատրաստ եմ։ Չկա։ Մեկը դուք, ուշադրություն դարձեք, թող միանան նրանք, ովքեր ունեն իրենց ձեռքի տակ ես պատրաստ եմ թուղթը։ Արփինեն, մեր երկրորդ մասնակիցը, երրորդ մասնակիցը, չորրորդ մասնակիցը պիտի ունենանք երրորդ սեղանից։ Խնդրեմ համեցեք, տեսեք, բոլորը պատրաստ են, առանձնահատուկ պատրաստ են, ինձանից աջ կանգնած 3 հոգի, իսկ չորրորդ մասնակիցը մեր հարգաժան Կամոն, բոլորս ճանաչում ենք, ծափարում ենք Կամոյին։ Բոլորս պատրաստ ենք օգնել մեր նորապսակ զույգին։ Առաջկա 1 տարին իրենց բյուջեն որպեսզի տնտեսեն։ Թե ում ինչ բաժին կհասնի Աստված գիտի։ Էրիկ ջան, միջ այս պահը տրամադրությունդ։ Նորմալ։ Դե ձերը բարձր է։ Իմացանք դուք ով եք, ձեր անունը։ Եղբոր կինը Անգելինայի։ Շատ բարի։ Միջ այս պահը ձեր տրամադրությունը բարձր է։ Ձեր ամուսինը այստեղ է։ Անունը։ Նվեր։ Նվեր ջան, տրամադրությունը։ Տեսնենք, պահպանվում է, թե մի քանի վայրկյան հետո նվազում է։ Հիմա ես ձեզ բաժանում եմ ևս 4 տոմս, վերցնում եք, կարդում եք, եթե անգամ խնդիր ունենաք ձեռագրի հետ չհասկանաք, ես կբարձրաձայնեմ։ Ծանոթացեք ինչ է գրված, որովհետև դուք սա պիտի իրականացնեք։ Խնդրեմ, վերցրեք որևէ մեկը, համարձակ, որևէ մեկը վերցրեք, ծանոթացեք։ Մենք օգնում ենք Հարսին ու Պեսային, որպեսզի իրենց բյուջեն տնտեսեն, օգնում ենք ձեր միջոցով, դե 4-րդն էլ Կամո ջան, ձերն է, կարդացել եք, ծանոթացել եք, շատ բարի, տրամադրությունը պահպանվում է, թե իջել է միանգամից, շատ բարի։ Ավելի բարձրացավ։ Ես իմացա ձեզ ինչ բաժին հասավ։ Դե բնականաբար ասեմ ավելին, եթե իմ իմացած բաժինն է հասել Արփինեին, միանշանակ բոլորին էլ բարձրանալու է։ Ասեմ ավելին, բոլորդ էլ օգնելու եք Արփինեին։ Առավելևս Արփինեի ծնողները։ Այո։ Հիմա գնացինք։ Տեսնենք մեր հարգաժան Էրիկը ինչի է պատրաստ։ Էրիկ ջան, խոսափողը տալիս եմ ձեզ, ասում ես ես պատրաստ եմ Անգելինայի Արաքելի համար ու շարունակում ես, այն ինչ գրված է այդտեղ։ Ասեմ իմիջիալոց, հասցեագրված կարող է լինել կամ Հարսին կամ Փեսային։ Դուք արդեն կարդացել եք, չէ՞ ում է հասցեագրված։ Փեսային է հասցեագրված։ Գնացինք։ Էրիկը պատրաստ է, գնաց։ Ես պատրաստ եմ վճարել Փեսայի մեքենայի ծերծնման և ապահովագրման վճարը։ Հիմա դուք պատրաստ եք ինչի։ Ես պատրաստ եմ վճարել հասնացուի հերթական օծանելիքի համար 1 անգամյա։ 1 անգամ պիտի վճարել։ Նվեր, տրամադրություն բարձր, չէ՞։ Շատ բարի։ Ծափարում ենք Նվերին, որ տրամադրությունը պահպանեց։ Փաշայան Կամոն շատ սիրում է ուղարկում է Անգելինային, այդ պատճառով որոշել է վճարել հարսնացուի բջջային հեռախոսի վճարները։ 3 ամիս։ Նորմալ, չէ՞, շատ բարի։ Հիմա Արփինե ջան, դու ուրախ ես, արդեն ուրախ ենք։ Դուք եք կրնեք ուրախ, երբ որ ժամանակը կա։ Հիմա լսենք։ Ես պատրաստ եմ վճարել առաջնեկի 1 տարվա տակդիրի համար։ Մերրի հորկուրը ջանին։ Իրոքից ամենա ուրախալի, ամենապատրաստը, Արփինե ջան, քո հետ պատրաստ եմ բոլորը։ Եկեք ծափարենք, որ ասված լսի, մանկանջի չթող։
Ոսկե այս օջախում է։ Բրավո, ես բաղացեք ձեր բաղավորները շմահական են մի մրացեք ձեր բաժին։ Հարգելինս, առաջարկում եմ բաժակ բարձրացնենք Անգելինա եւ Արաքելի հոր եղբայրների, հոր քուրների, մոր քուրների, քերիների ընտանիքների համար։ Հարգելիներս, հարգելի Անգելինա, ես նորից բաժակ եմ բարձրացնում ու աշկալոսանք եմ տալիս եւ որպես հայր, եւ որպես հոր եղբայր այդ ազնվորության համար ու նրա ընտանիքի համար։ Ռաֆայել եւ Արփինե ամուսիններ, ձեզ համար։ Մի հատ ծափարանք Ռաֆայելին եւ Արփինեին։ Ռաֆայել եւ Արփինե ամուսիններ, առողջություն ու հաջողություն ձեզ։ Հարգելի Անգելինա, մենք զովազների գնանց հիշատակել ենք միևնույն ժամանակ ձեր շատ սիրո հարգելի երջանկայշատակ Ռոմա հորեղբայր համար։ Ես ուզում եմ մենք բոլորս ծափարենք նրա փոխարեն։ Իսկ ծափարենք նրա փոխարեն։ Ուզում եմ աչքալուսան տանք մորակույր Տանյայի, ով գտնում է Ռուսաստանի Դաշնությունում։ Իսկ ծափարենք եւ առաջ անցնելով հարգելի Արաքել, ես ուզում եմ աչքալուսան տալ քո հարազատների ընտանիքներին։ Հիմա ուզում եմ աչքալուսան տանք քո շատ սիրո հարգելի երջանկայշատակ Արմեն հորեղբայր ընտանիքին։ Ուզում եմ ծափարենք Արմեն հորեղբայր փոխարեն ծափարենք, ժողովուրդ ջան։ Ուզում եմ աչքալուսան տանք հորակույր Վարդու ընտանիքին։ Իսկ ծափարենք։ Ուզում եմ աչքալուսան տանք մորակուրների ընտանիքին։ Աիդա, Անի, Անուշ մորակուրների ընտանիքին ծափարենք ու աշները ասենք լույս թողնի։ Այս բանը թող կենանց լինի հարազատ հորքուրների, մորքուրների, քերիների եւ հոր եղբայրների համար, Անգելինայի եւ Արաքելի։ Ձեզ համար։ Բարիկան ստայս աշխար, այսօր ոնց սպասել